Հայրապետական մեր օրհնությունն ենք բերում ձեզ։ Սա 2021-ի 8-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստին։ Արդյոք մեկ շաբաթից հաջորդ կիրակի իր աշխատանքները սկսող 9-րդ գումարման խորհրդարանի պատգամավորներն օրենսդիրի պաշտոնը կստանձնեն, ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ, թե ոչ, առ այս պահը հայտնի չէ։ Պահյա, պահպանյա եւ օրհնյա Ժամը լրատվականին Մայրաթորից տեղեկացնում են, մինչև հիմա հրավեր չկա։ Այս պայծրությամբ դեռ չենք ստացել։ Փորձեցինք մեկնաբանություն ստանալ նաև խորհրդարանից, սակայն ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար Դավիթ Առաքելյանն ամբողջ օրվա ընթացքում անպատասխան թողեց մեր զանգերը։ Նույն պատճառով նաև իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից հնարավոր չեղավ դիրքորոշում ճշտել։ Հեռախոսազանգին արձագանքեց միայն պատգամավոր Վահագն Ալեքսանյանը, ով նաև նոր խորհրդարանի փոխնախագահի ՔՊ թեկնածուն է լինելու, սակայն նա էլ հրաժարվեց որևէ մեկնաբանություն տալ, պատճառաբանելով, որ արձակուրդից նոր է վերադարձել, իրավիճակին ծանոթ չէ։ օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Եթե ամենայն հայոց կաթողիկոսին չհրավիրեն նորընտիր խորհրդարանի առաջին նիստին, ապա սա կլինի պատմական նախադեպ։ Նորանկախ Հայաստանի ազգային ժողովի բոլոր գումարումների անդրանիկ նիստին վեհափառը մշտապես մասնակցել է, հայրապետական իր օրհնությունը բերելով լիազորությունները ստանձնող խորհրդարանականներին։ Ընդ որում սա պարզապես ավանդույթ չէ։ Նոր խորհրդարանի առաջին նիստին կաթողիկոսի մասնակցության վերաբերյալ ամրագրում կա ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում։ Որպես կանոն նախկինում սահմանադրական սովորույթով էր, հետո ամրագրվեց ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում, որ պարտադիր պետք է հրավիրվի ամենայն հայոց կաթողիկոսը։ Հիմա եթե կաթողիկոսին հրավեր չեն ուղարկում եւ նրա մասնակցությունը չի ապահովում անդրանիկ նստաշրջանի առաջին նիստին, հետեւաբար նշանակում է, որ իշխանությունների կողմից ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը խախտվում է։ Իշխող ՔՊ-ն առաջիկա 5 տարում Գարեգին II-ին նաև գահընկեց անելու ծրագիր ունի։ Պետք է հեռանալ։ Եթե հակաեկեղեցական արշավի մեկնարկից ի վեր սա պարզապես իբրև հայտարարություն էր հնչում, ապա վերջին խորհրդարանական ընտրություններին Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմն այն նույնիսկ խոստում է դարձրել, ներառել նախընտրական ծրագրում։ Ուրեմն հրավեր մասնակցելու նոր խորհրդարանի առաջին նիստին մայրաքաղաքի Բաղրամյան 19 պողոտայից ազգային ժողովից Մայրաթոր Վեհարան չի էլ ուղարկվի, համոզված են ընդդիմադիր դաշտում։ Օրենքը խախտում են քաղաքական պահը բաղադրիչը ավելի բարձր դարձելով իրավական բաղադրիչից։ Իդեր պետք է քաղաքականը բխի իրավականից, այլ ոչ թե հակառակը։ Վեհափառը նոր խորհրդարան գալու հրավեր չունենա, նորընտիր ընդդիմադիր պատգամավորները Մայրաթոր կգնան ստանալու հայոց հովվապետի օրհնությունը։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։